ֆիքսենք, որ մենք մի հասարակություն ենք, որը չունի մտավորական։ Իրենց մտավորական եւ էլիտահամարողներն էին, որ Նիկոլ ընտրեցին։ Եթե մտնենք դիալոգի մեջ, մենք հոտից պետք է տարբերվենք մտածելու ունակությամբ։ Ո՞վ է այսօր Հայաստանում մտավորականը, ինչ դեր պետք է ունենա մտավորականությունը մեր հայրենիքը այս ծանր վիճակից հանելու գործում։ Մտավորականը ինքը իր կերպարով, այսպես իդեալականին ձգտող կերպար պիտի լինի։ Ես կարծում եմ, որ մտավորականությունը լուրջ ասելիք ունի եւ մեծ ասելիք ունի քաղաքացի նաեւ ընդհանրումա չլռել։ Ինձ չի որ 18-ից հետո են սկսել լռել։ Շատ ավելի շուտ էին լռում։ Մենք այսօր ունենք բարոյական արժե համակարգի ճգնաժամի խնդիր։ Մենք շփացածներ ունենք, մենք 88-ին տեսել ենք մտավորականություն հրապարակում։ Մտավորական այդ սերունդների կապը մենք կարծես կորցրել ենք։ Ես ուզում եմ մենք բանը փոխենք մտելորդը, ոչ թե անենք հայ մտավորականության քելեխը, այլ քննարկենք հայ մտավորականության վերածնունդը։ Ուսուցիչները առաջին հերթին պետք է դասցիրակեն սերունդին այն ձևով, որ իրենք տեր լինեն, տեր զգան իրենց այս հայրենիքին։ Տակ երկրն է չվող թռչունների նման մի հատ սորտ կա։ Հենց Հայաստանում լարվում առիսկ են մեծանում, թռնենք լենդեն։ Բա ասում եք, մեզ ազատությունը պետք է ստեղծագործելու համար, եկավ ազատությունը, ասում եք անկախ հայրենիքա պետք, եկավ, բամնայինք պահեին։ Ամոթ է, որ դու ասում ես Արցախը տանք բրծել։ Թոքդ դուր բրծի, սիրտը թանի, ողնաշարը դուր բրծի։ Ժամանակներ բարքեր, դիտեք շաբաթ ժամը 21-ին, երկրի եթերում։